Ողջույն Factor TV-ի հյուրը գրող սցենարիստ Վարա Մարտիրոսյանն է բարձս, Վարա Մարտիրոսյան, մեր հանրային դիսկուրսում այսպիսի հարց է հնչում. Արդարացված է արդյոք Հայաստանի իշխանությունների որոշումը Թուրքիա ուղարկել 100 տոննա հումանիտար բեռ և փրկարարական ջոկատ, որոնք պետք է փլատակներից հանեն մարդկանց, աջակցեն հաղթահարել ինչքանով որ հնարավոր է երկրաշարժի հետևանքները այն դեպքում, երբ որ այստեղ մի քանի ավերապահումներ 44 օրյա պատերազմում Թուրքիան անթաքույց աջակցել Ադրբեջանին, ի վերջո նրանք չեն ընդունել իրենց պապերի արածը, հա, հայոց ցեղասպանություն։ Ես կարծում եմ, որ իրավիճակներ կան, երբ որ պետք չէ հետ գնալ 10 տարի կամ 100 տարի կամ 500 տարի եւ այդ բոլոր հաշիվները վերել ներկա ու հետո նոր որոշում կայացնել։ Դա նման է մի իրավիճակի, եթե ես ասենք փողոցում տեսնեմ, որ մեկը ընկավ եւ այդ մարդը տեղյակ լինեմ, որ իմ հանդեպ ճշնամական վերաբերմունք ունի, գործողություններ է արել, եւ ես կողքով անցնեմ կամ ուրախանամ, ես առաջին հերթին իրեն կօգնեմ, հետո ինչ հաշիվներ որ ունեմ իր հետ, այդ հաշիվները կփորձեմ լուծել։ Այսինքն, կնայեք, այս ժեստը ավելի շատ մեր մասին է, քան թուրքերի։ Ես կարծում եմ, որ վեհանձնությունը, օժանդակությունը դժբախտության մեջ գտնվող մարդկանց ընդհանրապես սակարկելի չէ։ Այսինքն, դու կամ վեհանձնես, կամ վեհանձն չես։ Եթե սա մենք անում ենք հաշվենկատորեն, որ այ դե դուք հիմա տեսեք, թե մենք ձեզ օգնեցինք, որ դուք էլ ձեզ այդպես պահեք, ես նույնիսկ այդ վարք, այդ մտածելակերպն եմ սխալ համարում։ Ես կարծում եմ, որ պետք է օժանդակության պահին, պետք է կարիքավորներին օգնել, դա ոչ միայն մեր քրիստոնեական ժառանգությունն է թելադրում, այլ ընդհանրապես մարդկության ամբողջ հոգևոր և մտավոր ժառանգությունը, զարգացումը վերել է այն վիճակին, որ մենք պետք է մեր սրտում տեղ ունենանք այն մարդկանց համար, որոնք որ մեզ նման չեն, այն մարդկանց համար, ովքեր որ մեր հանդեպ թշնամություն են ցուցաբերել, թշնամական վերաբերմունք ունեն, դա մեկ ուրիշ փուլ է, դա մեկ ուրիշ հարթություն է, և այդ հարթության մեջ ես ինքս 92 թվականին որպես կամավոր զենք եմ վերցրել և գնացել եմ Արցախ, և այսօր էլ եթե զինապարտ լինեի, ես կլինեի սահմանում, բայց երբ որ խոսքը վերաբերում է աղետյալներին օգնելուն, ուրեմն այդ ժամանակ դա ինձ համար քննարկելի չէ և սակարկելի չէ։ Երբ 88 թվականին տեղի ունեցավ երկրաշարժը Հայաստանում և իմ ծննդավայր Գյումրին նույնպես սարսափելի տուժեց, այդ ժամանակ Սովետական Միության թշնամի, իսկապես թշնամի արևմուտքը ահռելի օգնություն ցուցաբերեց, ոչ մեկը չի սակարկել, ոչ մեկը չի դա դարձրել մատի փաթաթան։ Իհարկե միշտ կլինեն քաղաքական շահարկումներ, միշտ կլինեն դիվիդենդներ քաղելու փորձեր, դա գտնվում է մեկ ուրիշ հարթության վրա, այսինքն կլինի դա դիվանագիտություն, թե կլինի պատմական ճշմարտության վերականգնում կամ հաստատում ինչ-որ հարթակներում, դա պետք է դիտարկել առանձին։ Մենք այս հարցի Հայաստան-Թուրքիա նաև քաղաքական ենթատեքստերին անպայման կգանք, բայց կարելի է ասել, որ Հայաստանը ինչ-որ իմաստով քանդում է այն թշնամանքի պատը, որ առնվազն գոնե 30 տարի կառուցված է եղել Թուրքիայի կողմից բլոկադայի ենթարկելով Հայաստանի Հանրապետությունը, և այն ինչ որ մենք տեսնում էինք
հաճարասյուները մարգարայի կամրջով, հա, անցնում են եւ նրանց դիմավորում են թուրք պաշտոնյաներ, կամուրջ, որը 30 տարի չի գործել եւ պետք է սպասի հայկական կողմը համարժեք պատասխանի, ասված մի արասը երկրաշարժ լինի, բայց այլ առիթներ կան, որ հնարավոր է պատասխան տալ։ Ես կարծում եմ, որ այս օժանդակությունը ցուցաբերվել է Թուրքիայի աղետյալ բնակչությանը։ Ինչպես կպատասխանի թուրքական կառավարությունը, դա իրենց գործն է։ Այդ բնակչության մեջ շատ կան մարդիկ, որոնք որ ընդհանրապես այս թշնամական խոսույթի մեջ չեն գտնվում, կամ շատ մեծ քարոշչական այդ ուղեղների լվացման հետևանքով կարող են նաև թշնամական զգացումներ ունենալ, բայց մենք սա այն դեպքն է, որ պետք է աղետյալներին նախ չդատենք, թե որ մեկն է դրանցից մեր հանդեպ թշնամական, որը չէ, կամ որն է հայ, որը թուրք, եթե հլատակի ներքո է գտնվում, և հետո օգնություն ցուցաբերել, այլ պետք է նախ մեր օգնությունը ցուցաբերենք։ Այսինքն, ես արդեն ասացի, որ դիվիդենդների խնդիրը ուրիշ հարթության վրա է գտնվում։ Մյուս կողմից մենք գիտենք, ավելի ճիշտ, ես ինքը շատ լավ հիշում եմ, երբ որ Հրանտ ինքին սպանեցին, հիշում եմ այն 100 հազարավոր թուրքերին, որոնք որ ես Հրանտ ինքեմ կարգած ցուցապաստառներով դուրս եկան հրապարակներ, դրանցից շատերին Էրդողանը բանտենստեցրել կամ հալածել եւ հեռացրել է երկրից, հալածանքի հետևանքով հեռացել են Թուրքիայից, բայց դա չի նշանակում, որ չկա այդ շերտը, եւ դա չի նշանակում, որ դա այդ շերտը հենց այն հիմքն է, որի վրա կառուցելով մենք մեր հարաբերությունները պետք է զարգացնենք, ճանաչելու համար անցյալի ոչրագործությունը եւ հարաբերություններ, ուրեմն եւ ներկան ավելի հաստատուն հիմքերի վրա դնելու, չպայմանավորված երրորդ երկրի հետ հարաբերություններով, երրորդ երկրների հետ հարաբերություններով։ Դա շատ դժվար բան է, բայց Էրդողանը ինքը Թուրքիայում խիստ քննադատությանը ենթարկվում, որովհետև հսկայական կոռուպցիոն գործարքներ, գործարքների մասին է խոսում թուրքական ընդդիմությունը, ընդ որում թուրքական ընդդիմության հիմնական օջախներից է, ասենք, Դիարբեքիրը, որ ամենատուժած քաղաքներից է, եւ այլն, այսինքն նույնիսկ այդ քաղաքական հաշվենակատության իմաստով շատ պարզունակ են այն մարդիկ, որոնք որ կուրախանան այսպիսի աղետից, բայց ես կարծում եմ, որ սա կարող է առիթ դառնալ, որ Էրդողանյան տիպի ուրեմն հարմարվողական եւ այսպես ասեմ, ագրեսիվ հարմարվողական, այսինքն որտեղ որ կարողանում է ագրեսիա գործադրել, գործադրում է, որտեղ որ չէ, հարմարվում է, ագրեսիվ հարմարվողական ստորակարգ քաղաքականությունը կարող է վերջ գտնել այս որպես այս երկրաշարժի հետևանք, քանի որ չի կարողացել հրատապ ձևով կարգավորել օգնությունը եւ փլված շենքերի շատ զգալի մասը կոռուպցիայի հետևանքով են փլվել։ Ես հույս ունեմ, որ դա ի հայտ կգա եւ չի լինի Հայաստանի նման, երբ որ ի վերջո ամեն ինչ ներվեց եւ այդ տիպի հանցագործությունների ներվելը, այսինքն մաներու մեծ գողությունների, մի տեսակ դարձել է մեզ համար սովորական, այսինքն չի համարվում լուրջ հանցագործություն։ Պարոն Մարտիրոսյան, հայերիս եւ թուրքերի հարաբերությունները այնքան բարդ են, այնքան բազմաշերտ, այնքան տառապանքներ կան այդ հարաբերությունների
խորքերում ցեղասպանություն, ջարդեր, ի վերջո մենք մեր այսպես պատմական տարածներից ենք զրկվել եւ այսինքն այդ թշտամանքը ինչ որ իմաստով օբյեկտիվ հիմք ունի, հա, նրանք 1920 թվականին գրավեցին Արմենիան, Հայաստանը, Ռուսաստանը այստեղից գրավեց Արևելյան Հայաստանը եւ երկուսով վերջ տվեցին հայոց առաջին պետականությունը։ Եվ եթե մենք փորձենք այսպես ապագային միտված հայաց կնետել, ինչպես անել, որ այս ամբողջ բարդություններով հանդերձ թույլ չտանք, որպեսզի աղլեցնեն մեր վերքին հայերիս եւ չօգտագործել մեր ցավը եւ տառապանքը մեր դեմ կամ ուրիշների դեմ, որովհետեւ նույն հայոց ցեղասպանության թեման ինչ է տեղի ունեցել, որոշ պետություններ դա դարձնելով այսպես քաղաքական գործիք մեզ ասել են, կարող ենք ընդունել, բայց պահը չի, չենք ընդունում ցեղասպանությունը, կամ Թուրքիան սպառնացել են, եթե սա չանես, մենք ընդունենք ցեղասպանությունը, այսինքն մեր ցավը դարձնելով այսպես ասենք միջազգային հարաբերություններում գործիք վատ իմաստով, հա, շատ հաճախ դա է տեղանացել, այ ինչպես անել, որպեսզի չդառնալ գործիք եւ երրորդ ուժերին թույլ չտալ այս հարաբերությունները ներխուժել իրենց շահերով։ Նախ եւ առաջ մենք պետք է դիտարկենք, արդյոք, ասենք, մեր նորանկախ պետությունը անցած 30 տարիների ընթացքում բոլոր իրավիճակներում է, որ հստակ արտաքին քաղաքականություն է վարել, սատարել է առաջադիմական ուժերին եւ հակառակը դիմադրել է հետադիմական ուժերին, քաղաքթիրական նկարտումներին, արդյոք բավարար չափով եղել է ընդդիմությունը դրան, արդյոք եղել է հասարակության մեջ դրա գիտակցումը, այսինքն ձեր հարցի մեջ ես տեսնում եմ մի վտանգ, ներողություն եմ խնդրում, բայց պետք է ասեմ, որ մենք մեզ կարծես դիտում ենք, համարում ենք աշխարհի կենտրոն, եւ որ եւ այդ կենտրոնի հետ բոլոր ժողովուրդները հարաբերվում են եւ իրենց համար դա ճակատագրական հարց է, հայերի հանդեպ հիմա արդար լինել, ցեղասպանությունը ճանաչել թե չճանաչել, ցանկացած երկիր ունի իր ազգային շահը, որը գործիք չդառնա ազգային շահ, եւ շարժվում է ըստ այդ ազգային շահի այն երկրները, որոնք որ ավելի ուժեղ են, իրենց թույլ են տալիս, որ իրենց ազգային շահը եւ համամարտկային արժեքները համընթաց լինեն, այսինքն պաշտպանել մարդու իրավունքները ոչ թե նրա համար, որ դա իր ազգային շահն է պահանջում, այլ որ դա միշտ ճիշտ է, աջակցել ագրեսիայի ենթարկված երկրներին ոչ թե նրա համար, որ ազգային շահն է պահանջում, այլ որովհետեւ դա միջազգային իրավունքի կարևոր պահանջ է, որը նույնիսկ այն միջնադարյան շրջանում, որ մենք համարում ենք մութ դարեր եւ այլն շատ հաճախ գործել է, նույնիսկ անտիկ շրջանում գործել է այդ սահմանների անձեռնամխելիության սկզբունքը եւ այլն եւ ամեն անգամ ինչ որ մի ելք է փնտրվել եւ ամեն անգամ ապստամբության են դիմել, երբ որ հակասություն է առաջացել այդ երկու իրավունքների միջև, այսինքն մենք պետք է շատ հանգիստ վերաբերվենք նրան, որ ինչ որ մի երկրի ազգային շահը եւ արդարության վերականգնման ուված քայլը եղել են ոչ թե այսինչ այսքան տարի առաջ, ասենք 10 տարի առաջ կամ 20 տարի առաջ, այլ եղել է 2-3 տարի առաջ։ Մենք պետք է ուրախանանք, որ այդ համընկնումը տեղի է ունեցել եւ չմտածենք, որ միայն մեր խաթեր, միայն այն բանի պատճառով, որ մենք ունենք սևաթույր մազեր երիտասարդ տարիքում հատկապես եւ սև թախծոտ աչքեր, ուրեմն աշխարհի բոլոր պետությունները թողնելու են իրենց մյուս նկատառումները միջազգային ասպարեզում եւ շարժվեն իշահ մեր երկրի։ Եվ ես պետք է ասեմ, որ մեզ
օգնություն, օժանդակություն ցուցաբերել են շատ երկրներ, շատ պարագաներում եւ նաեւ երկրաշարժի ժամանակ մենք պետք է երախտագետ լինենք եւ այո, երբ որ կա առիթ, որպեսզի մենք օգնենք ուրիշներին, մենք այդ առիթը պետք է օգտագործենք։ Իսկ դուք ինչ որ վերափոխման կետեր տեսնում եք այս երկու պետությունների հարաբերությունում, կա նման առիթ, թե դա անիմաստ լավատեսություն կլինի։ Ես կարծում եմ, որ ցավոք սրտի հապճեպ եզրակացություններ լինի, լավատեսություն թե հորետեսություն, բարեբախտաբար նաև հորետեսություն, որովհետև կան նաև վատ միտումներ մեր անմիջական միջավայրում Ռուսաստանի հետ կապված, Ադրբեջանի եւ Պերձորի միջանցքի փակման հետ կապված, եւ լավատեսական եւ հորետեսական ուրեմն տրամադրություններին հապճեպ ձևով պետք չի տրվել, որովհետև մի բարթագույն վիճակում է գտնվում աշխարը, եւ այն ուկրաինական հողում ամեն թիզի համար, ամեն մետրի համար թափվող արյունն է, որ որոշ հստակություն կմտցնի, նույնիսկ էլի չեմ կարող շտապել եւ ասել վերջնական հստակություն դրական կողմով թե վածասական, բայց որոշ հստակություն կմտցնի։ Առայժմ դեռ կա մի գերթեշ կետ աշխարում, որի շուրջը զարգանալու են իրադարձությունները, որի շուրջը ձևավորվելու են միգուցե նոր դաշինքներ, նոր բևեռներ, նոր ուժային կենտրոններ կամ մինի կենտրոններ։ Ահա, շուտով լրանում է նաև Ուկրաինայի դեմ Ռուսաստանի այս սարսափելի պատերազմի մեկ տարին, եւ աշխարհի ուղեղային կենտրոնները շատ հաճախ նաեւ փորձում են կանխատեսել սցենարներ գծել հետ, այսպես ասենք, ռուսաստանյան աշխարհը ինչպիսին է լինելու, միգուցե պատերազմի ավարտը այնպիսին լինի, որ ամեն դեպքում նաեւ Ռուսաստանի գոյությունը հաշվի առնել միջազգային նոր կարգ գծելիս, եւ Հայաստանն էլ գտնվելով արևելքի, արևմուտքի նաև շահերի բախման մեջտեղում, այսպես ասենք, ազդվում է, հա, գլոբալ փոփոխություններից, այլ չասած ուկրաինական պատերազմից, որը բավականին մեծ բախում է, եւ այդ ցնցումները մենք էլ զգում ենք նաև մեզ վրա։ Ձեր կարծիքով որտեղ է Հայաստանի շահը այս պատերազմում։ Ես դա չէի ուզենա ձևակերպել։ Ես կարծում եմ, որ այս պատերազմում կա ակնհայտ ագրեսոր, Ռուսաստանը, որը Ղրիմը կարելի է ասել արդեն մարսել էր կամ մարսելու եզրին էր, եւ եթե իր ամբիցիաների կայսերական հավակնությունների ձեռքը կրակը ընկած չլիներ, չէր սկսի այս պատերազմը, եւ կա մի երկիր, որտեղ ներխուժել է օտար զորք, որը պաշտպանվում է։ Այսինքն այստեղ ինձ համար հստակ է, եւ ես երբ որ գնացի Ուկրաինա լուսաբանելու վերջապես հենց այնտեղի իրավիճակը, մարդկանց ցույց տալու հոգեբանությունը, ցույց տալու իրավիճակի դրամատիզմը, ցույց տալու այդ մեծ երկրի, ես հանդիպեցի մի ժողովրդի, որը այն մեկ տարեկան ժողովուրդ է, դա մի բոլորովին ուրիշ ժողովուրդ է, այսինքն այդ ագրեսիայից հետո մի հզոր ազգ է ձևավորվել այնտեղ, որտեղ արդեն ով է ռուսախոս, ով է հրեա, ով է հայ, ով է ուկրաինացի, այդ բոլորը 10-րդական պլան են մղվել, եւ մի աներևակայելի միասնականություն կա, անձնազողություն, վշտին, հուսահատությանը չտրվելու, այլ ատամները սեղմած մինչև վերջ զավթիչի դեմ պայքարելու վճռականություն։
Sa em ies tesel yev da inch hiatshel e yev da dase te inchpisin petk e lini zhoghort inchpisi uramen yerandi korovi inchpisi khtatsman petk e tsekti zhoghovurt'e et iravichaknerum menk paterazmits norenk durs ekel ցավալի պարտությունից, բայց այդ վտանգի առաջ ենք միշտ, եւ ես շատ կուզեմ, որ մեզանից ամեն մեկը օրվա սուտ, երբեմն կեղծ, երբեմն իսկական, բայց չնչին, ինչ որ առիթներով չբորբոքի ներքին ատելությունը իրար հանդեպ տարբեր թևերի եւ ուրիշների հանդեպ, ուզում եմ ընդգծել, անզոր ատելությունը, որը արտահայտվում է անեցքի եւ հայոյանքի տեսքով։ Դա անզոր ատելություն է, դա սեփական անզորության, խեղճության մասին հայտարարություն է։ Այդ էներգիան, որ ուղվում է հայոյանքին եւ անեցքին, դա պետք է ուղվի մի փոքրիկ բան անելու մեր երկրի համար, դա չի նշանակում բոլորը վազեն սահման, դա նշանակում է օգնել քո հայրենակցին, որը քեզանից ավելի վատ վիճակում է, դա նշանակում է հոգալ քո երկրի մասին, որպեսզի ամենապարզ ձևով ասենք քո քաղաքը մաքուր լինի եւ այն մարդիկ, որ ովքեր որ գալիս են Հայաստան, ուզեն նորից գալ կամ ուրիշներին պատմեն եւ ուրիշները գան, այդ սպեկտրը շատ մեծ է, թե մարդը ինչով կարող է օգտակար լինել եւ վատագույն փոխարինումն է, երբ որ ուրեմն այդ գործ անելու համար փոխարեն, ուրեմն մարդիկ անիծում են կամ հայոյում են։ Սա է վիճակը, ինչ կլինի այդ պատերազմից հետո, պետք է ասեմ, որ մեր ժամանակների առանձնահատկությունն է, որ ուղեղը պետք է քնած չմնա, որովհետև կարող են լինել շատ տարբեր զիգզագներ եւ վայ են մարդկանց, ովքեր մտածում են, որ կլինի շատ պարզ բան, վիճակ Ռուսաստանը պարտվեց, արևմուտքից մի անգամից 100 000 զինվոր իջավ Զվարթնոց օթանավականում եւ Երևանի օթանավականում, մենք խնդիրը լուծեցինք, կամ հակառակը, Ռուսաստանը հաղթեց եւ ուրեմն իր հաղթանակով հարբած որոշեց, որ Սյունիքի միջանցք է պետք իրեն, որպեսզի ինքը եւս մեկ վերահսկողության ուժեղ կետ ունենա։ Դրանք այնպիսի լուծումներ են, որոնց դեմ իրավիճակներ են, երբ որ համեմատաբար հեշտ է պատկերացնել քո գործողությունները, բայց կարող են լինել շատ միջանկյալ փուլեր, եւ այդ միջանկյալ փուլերի, ինչպես որ չգիտեմ, այն համակարգչային մի քիչ թող վիրավորական չհնչի, քանի որ վերաբերում է մեզ համար շատ թանկ կարևոր թեմաների, բայց ինչպես որ համակարգչային բարդ խաղը չես կարող ասենք անցնել 5 րոպեում այդ փուլերով, այդ ձևով մենք պետք է այդ փուլերը կարողանանք արժանապատիվ ձևով անցնել, արժանապատիվ ասելով նկատի ունեմ այդ թնջուկները լուծելու արժանապատվությունը, եւ ոչ թե ասենք ինչ որ գլուխացից էլի ինչ որ մարդկանց հայելու բանը, որը որ ընդհանրապես ախտոտելը մեր հանրային բանավեճի դաշտը, հանրային զրույցի դաշտը։ Բայց դա ձեռնտու է քաղաքական, պես ասենք, ամենահայտնի ուժերին, որոնք իրար հետ հարաբերություններ պարզելիս իրար վիրավորում են, դավաճան, հանցագործ, հողատու, եւ մեր քաղաքացիներն էլ հանում են իրար դեմ թշնամասում, այսինքն հասարակության նկատմամբ եւ հասարակության մեջ այդ թշնամանքի սերմանումը, ինչ ասած ուրիշ ազգերի եւ պետությունների նկատմամբ քաղաքական դիվիդենդ է բերում, պարոն Մարտիրոսյան, այ ինչպես դրա դեմ պայքարել։ Գիտեք, ես տեղատոմսեր չունեմ, այսինքն հիմա, երբ որ ես իմ կարծիքը ասացի, դա իմ պայքարն է, երբ որ ես մի
ասենք Ուկրաինայից մի հաղորդում եմ բերում, որտեղ ցույց են տալիս ուրիշ իրավիճակ, թե ինչպես են ուկրաինացիները, որոնց 30%-ը ռուսախոս էր, եթե ոչ ավելին, մեկ տարում դարձել ուկրաինախոս, դա իմ պայքարն է։ Իմ պայքարն է, որ կոչ անեմ քաղաքական ուժերին եւ իշխանությանը եւ ընդդիմությանը, որ բացի այ իրար այսպես ասենք քրքրել է Երևանը, ստորացնելուց, նվաստացնելուց, ուրեմն այդ ցկտումներից բացի իրենք ունենան խոշոր նպատակներ, որոնցից մեկը այս երկրաշարժի դասերից ելնելով շատ լուրջ պայքարն է, որպեսզի կառուցապատման ոլորտում լինի մեծ վերահսկողություն մեկ, երկրորդը այս Երևան մայրաքաղաքի բազմահարկերը, որ կան, լինի ինչ-որ մի պլան, որ մեր բյուջեի չափով, մեր կարողության չափով այդ շենքերը հերթով վերաբնակեցվեն նոր ավելի ամուր շենքերով, եւ նաեւ նույնիսկ այդ մոնոլիթ շենքերն են այսօր վտանգավոր համարվում այսքան ուժեղ երկրաշարժի դեպքում, իսկ այդ 3 մետր տեղաշարժը, որ կա տեկտոնական սալերի, դա ցավոք սրտի ըստ գիտնականների, որոնցից շատերի հոդվածներն ու հարցազրույցներին հետևել եմ այս օրերին, նրանք համարում են, որ շարունակական կարող է լինել, եւ հենց մեր տարածաշրջանի Կովկասի, Կարպատների եւ Ղրիմի ուղությամբ, այսինքն ես այդ քաղաքական ուժերին կոչ կանեի, բացի այն դատարկա ճամարտակություններից, երբ որ զուտ ուրեմն հռետորությամբ փորձում իրենց ցույց տալ որպես լուրջ քաղաքական ուժ, նաև այսպիսի բեռան տակ մտնեն, ընդդիմության գործը ընդվորում ավելի հեշտ է, որովհետև պետք է պահանջի, եւ իշխանության գործը ավելի դժվար է, որովհետև պետք է հանձն առնի եւ հետո հաշիվտա, բայց դա կարող եմ ասել, որ կարող ենք անել մենք որպես հասարակության ներկայացուցիչներ։ Այ ինչ հասարակական մեր մտածողությունը ինչպես փոխել, պարոն Արտերեսյան, որպեսզի ամենակարևոր պետականության շուրջ գոնե կոնսենսուս լինի քաղաքական ուժերի միջև, հա՞։ Մենք տեսեք, խոսում ենք անգամ երկրաշարժի պես կարևոր եւ վտանգավոր երևույթի մասին, եւ դուք կոչ եք անում, որպեսզի այդտեղ գոնե քննարկում ունենան, աշխատանքներ տարվեն, դա շատ կարևոր է, բայց նաեւ Հայաստանի այսպես ավելի լայն պատկերը եթե վերցնենք, հա, ինքնիշխանություն, ժողովրդավարություն, անկախություն, այս արժեքների շուրջ լինի այդ համախմբումը։ Դուք Ուկրաինայից եք եկել, շատ լավ ծանոթ եք այդ միջավայրին, տրամադրություններին, թե ինչպես ուկրաինացիները վերափոխվեցին եւ համախմբվեցին իրենց պետականության համար, շատ հաճախ մի կողմ դնելով քաղաքական տարաձայնությունները։ Այս իմաստով գործնականորեն մենք ինչպես վերափոխվենք։ Կախարդական փայտիկ չկա, որովհետեւ այն ուժերը, որոնք որ քանդում են մեր պետականության հիմքերը, նրանք վարձատրվում են դրսից։ Այդ վարձատրությունը կարող է չլինել հնչուն դրամի տեսքով, այսպես ասած, այլ իրենց ունեցվածքի ապահովության կամ իրենց դատական հետապնդումից ազատելու դիցուք, կան ինչ որ ուժեր, որոնք որ իրենք գեղեցիկ պերճախոս, ուրեմն նախադասությունների, ֆրազների հետևում թաքնվելով իրականում մաթեմատին չեն տալիս, եւ ասենք իրենք նույնպես կարող են, ասենք, 1 րոպեում դառնալ այդ կայսերական ուժերի հենարանը, հենց մենակ նրանով, որ իրենք մեր հայրենիքում իրենց թույլ են տալիս խոսել օտարի լեզվով, խոսել են ագրեսորի լեզվով, որը որ զանգվածային, ուրեմն, ոչրագործություններ է արել ուրիշ մի պետության
տարածքում։ Եվ արդարացնել դա։ Եվ ես ասում եմ նրանց մասին, ովքեր որ վերբալ խոսքով իրենք չեն արդարացնում, իրենք կարող են խոսել, այսպես ասեմ, դրամաշնորային պարապաշարով, դրամաշնոր ստանալու պեշճախոսությամբ, բայց իրենք համակված չլինեն այդ գաղափարներով, իրենք պատրաստ չլինեն այդ անznասողությանը, այդ անznասողության դրսևորումներից մեկը հարմարավետության գոտուց, այսպես ասած, կոմֆորտ զոնայից դուրս գալն է, որ դու ասենք քո մայրենի լեզվին լավ չես տիրապետում, բայց ջանք կործադրես, որ տիրապետես, դու լավ չգիտես քո պատմությունը, ջանք կործադրես, որ տիրապետես, դու լավ չգիտես քո մշակույթը, դու չվազվազես անդատ ուրիշի մշակույթին ծապ տալու և ասենք են զանգվածային մշակույթը, որ ներմուծվում է Հայաստան, անընդհատ դա սպառելու։ Դրանք բոլորը մեր ինքնիշխանությունը թուլացնող երևույթներ են, այսինքն երկու կողմից էլ դա կա, ավելի վտանգավոր են իհարկե գործակալները կամ ազդեցության գործակալները, բայց նաև նրանք, ովքեր որ նույնպես շատ հաճախ, շատ լավ վարձատրվելով իրենց ստանձնած առաքելության, առաքելությունը անում են ձևականորեն, ոչ սրտանց, ոչ սրտով ու հոգով, և անում են փոքր տոկոսով, նաև նրանք են, որ օգուտ չեն տալիս մեզ։ Շնորհակալ եմ, պարոն Մարտիրոսյան։ Factors TV-ում հյուրընկալել ենք գրող սցենարիստ Վարա Մարտիրոսյանին։Որ ընկերությունները և ինչ ժամկետներում պետք է ներկայացնեն իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրեր։ Իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրեր պետք է ներկայացնեն Հայաստանի Հանրապետությունում գրանցված բոլոր իրավաբանական անձինք, եւ առևտրային եւ ոչ առևտրային կազմակերպությունները։ Պարտավորությունը, սակայն, չի տարածվում անհատ ձեռներեցների վրա։ Ուշադրություն, 2023 թվականի հունվարի 1-ից իրական շահառուների հայտարարագրման համակարգին են միանում այն սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունները, որոնք ունեն միայն ֆիզիկական անձմասնակիցներ, ինչպես նաև ոչ առևտրային կազմակերպությունները, հասարակական կազմակերպությունները, հիմնադրամները, կուսակցությունները և այլն։ Մինչ այդ իրական շահառուների հայտարարագրերը պարտավոր էին ներկայացնել հանրային ծառայությունները կարգավորող և տեսալսողական մեդիա ծառայություն մատուցող կազմակերպությունները, հեռուստառադիոընկերությունները և այն բոլոր առևտրային կազմակերպությունները, որոնց մասնակիցների ցանկում այլ ընկերություններ էլ կան։ Իրական շահառուների վերաբերյալ հայտարարագրերը ներկայացվում են առցանց Արդարադատության նախարարության իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գործակալություն։